Սկսենք վարչաբենդից, վարչաբենդը դա էլի քաղց տեխնոլոգիա է, օգտագործվել է մի քանի երկրներում, կարճ ժամկետում այդ լիդերը ինչ-որ մի բան շահում է, բայց երկարաժամկետ դառնում է թեթևսոլիկ, այսինքն ներկայանալ, թե մեր տղեն ա, մեր մարդն ա, ժողովրդի մարդն ա, հա, որ ամեն ինչ հանգիստ ա, այդ մոբիլիզացնել, այո, մոբիլիզացնել թմին, երաժշտությունը, այդ անսամբլը, բենդը, հա, գործում ա միասին, մի խոսքով, բայց որ ամեն ինչ լավ է մեր երկրում։ Հա, բայց երկարաժամկետ այդ պասիվությունը, ասենք, հետևորդների պասիվությունը, որ շատանում է, մի բան պետք է, որ մոբիլիզացնել, հիմա արդեն եկեղեցու օրակարգը հետ ա գնում, էլ չեն մոբիլիզանում, հիմա երաժշտության շուրջը, բայց երկարաժամկետ իհարկե այդ քաղց տեխնոլոգիան ցույց է տվել, որ կորցնում է, մարդիկ դնում են թեթևսոլիկի, մանավանդ մեր պես երկրում, որ այսքան մարտահրավերներ